Ես հիշում եմ, որ նա դժվարությամբ էր վճարում։ Եկածներին դժվարությամբ էր վճարում ու շատ է տեսել, շատ դժվար։ Բայց չէ, ուրիշ բան եմ ասում։ Շատ դժվար էր վճարում եւ այդ վճարելու հետ էլ Դուրգարյան Համայակը մի քանի անգամ Դուրգարյան Համայակը ասեց ինձ պետք չի վճարել։ Առիթ էր մանկը, ասեց այս եղեռնի, չգիտեմ քանի ամյակներ ես չեմ վերցնի, այդ փողը դեռ չեմ վերցնի։ Սովորեցի որ Եվ այս առիթից օգտվելով ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Տիկին Հարությունյանին, Հարությունյան Հասմիկ, չէ, որովհետև մենք դժվարություն ունեցանք մի քիչ այստեղ գալու, մնալու բան, Տիկին Հարությունյանը ասեց ոչ մի խնդիր չկա, եկեք, ես կօժանդակեմ, բոլոր հարցերը կլուծեմ, այնպես որ այս կազմակերպելը նաև ձեր շնորհքն է, շատ-շատ շնորհակալ եմ։ Չէ, Դուրգարելու ամբողջ Դալիճը մենակ ես եմ։ Սա կողքերս կանգնա, ինչ երբեք ասում եմ, բան պետք է, ես մենակ սուր եմ։ Դե ձեր շատ-շատ շնորհակալ եմ։ Ձեր տունն է, միշտ կարող եք գալ, միշտ մենք պատրաստ ենք։